ավելորդ ոգևորությամբ ենք արձագանքում թվերի նախընթաց անկմանը, անկման միտումը, կարծես թե դադարել է։ Այնպես որ ես մեր հարցը, իրավիճակը շարունակում եմ համարել խնդրահարույց։ Եթե կորոնաթվերը երբեմն ցածր են լինում, պետք չէ դրանից ավելորդ ոգևորվել, ինչպես ասում է վարչապետը։ Վերջին օրերի կորոնաթվերից առողջապահության նախարարը ենթադրում է, որ նախորդ 2-3 շաբաթվա համեմատ վիրուսի անկման տեմպը դադարել է։ 3 օրվա ամբողջ օրվա ընթացքում արձանագրվել են նոր 263 դեպք, ընդհանուր կատարված 1993 հետազոտություններից։ 4 օր առաջ օգոստոսի 16-ին հաստատվել էր վարակման 38 նոր դեպք, 17-ին 145, մյուս օրը 210 դեպք։ Այսօր թվերը 3 վահամեմատ 53-ով ավելի են։ Առողջապահության նախարարի գնահատմամբ պետք չէ ակնկալել, որ առաջիկայում կլինեն վարակման ավելի քիչ դեպքեր։ Հիմնավորում է, որ տնտեսությունը հիմա ավելի ակտիվ է, քաղաքացիներն էլ արդեն վերադառնում են Հայաստան։ Պետք է սպասենք եւ ակնկալենք, որ կտրուկ անկումներ, եթե նույնիսկ անկում է լինի, մենք դժվար թե կարողանանք արձանագրել։ Նախարարի գնահատմամբ ընդհանուր առմամբ բուժօգնությունը կառավարելի է, կորոնավիճակը կայուն։ Իրականում գիտեք, կայունություն ասածը հարաբերական է, որովհետև այդ կայունությունը ցանկացած պահի կարող է փոխվել եւ դառնալ անկայունություն։ Իհարկե մեր թվերը ավելի քան կրկնակի միջին օրական թվերը հուլիսի հետ համատած նվազել են, բայց եթե մենք ճիշտ չարձագանք ենք իրավիճակին, մենք արագ կվերադառնանք էլի հուլիսյան իրավիճակին, հուլիսի 6-ի կորոնավիրուսի հետ կապված։ Վարչապետը նշեց հուլիսի 6-ը, բայց դրա հաջորդ 4 օրը վարակման դեպքերը եղել են մոտ 200-ով ավելի։ Փաշինյանի խոսքով չվարակվելու համար մարդիկ պետք է ջանքու եռան չխնայեն։ Իհարկե ավելի խիստ պետք է լինեն ոստիկանները, հատկապես դիմակ չդնողին տուգանելու հարցում։ Անհատական պատասխանատվության մակարդակում մեր զգոնությունը պահանջվածից և իրատեսականից մի փոքր ավելի ենք թուլացրել։ Թորոսյանն էլ տվյալներ ունի, որ զգոն չեն ոչ միայն քաղաքացիները, այլև տնտեսվարողները։ Օրինակ Վանաձորի արտադրամասերում վարակման նոր դեպքեր չկան, բացառությամբ տեքստիլի գործարանների։ Անունները հիմա չեմ տալիս, բայց նրանցից մեկում, օրինակ 200 նմուշից 2 ֆաբրիկա է, այլին նրանցից երկրորդում 200 նմուշից 50-ը դրական է եղել ասիմպտոմ։ Դա նշանակում է, որ այդ ֆաբրիկայում պարզապես կանոնները չեն պահպանվում ընդհանրապես։ Սա արդեն մեծ վարչապետի բարերով քրոնիկ խնդիր է, հատկապես երբ նույն գործարանները եղել են վիրուսի ակտիվ օջախներ։ Եվ ես էլի հիշեցի այդ բանը, լեգենդար պազ ավտոբուսը, որի մեջ աշխատանքից գնալուց գալուց սահմանվածից կրկնակի եռակի անգամ ավել մարդիկ են նստում։ Վիրուսի դեմ պայքարի համար առողջապահության նախարար առաջարկում է Ասիական զարգացման բանկի հետ կնքել դրամաշնոր ստանալու համաձայնագիր։ Բժշկական միջոցներ ձեռք բերելու համար այդպես կառավարությունը կստանա 2 միլիոն ամերիկյան դոլար։ Հա, վերևը ներկայացնող ֆինանսների նախարարությունն է, զեկուցողը առողջապահության։ Զեկուցող առողջապահության նախարար Արսեն Թորոսյան, խնդրեմ պարոն Թորոսյան։ Հարցում պարոն վարչապետ։ Բայց կուզեիք, չէ, ֆինանսների նախարարենք, առողջապահության նախարարությանը մի քիչ շատ փող տայիք։ Երրորդ անգամ, որ շփոթվեք, պիտի մի բան անենք արդեն։ Կառավարությունը հաստատեց ծրագիրը, իդեպ սա Ասիական զարգացման բանկի Հայաստանին տված առաջին օգնությունը չէ։ Աննա Հովանեսյան, Հայլուր։